Հայաստանի և Ադրբեջանի միջև սկսված սահմանների ճշգրտման, սահմանագծման ու սահմանազատման գործընթացում ում օգտին է, ինչ սկզբունքով է այն իրականացվում և ի վերջո ինչ շարունակություն է ունենալու։ Քննարկումները շարունակվում են, պատասխաններն ամբողջական չեն։ Քարտեզագիր Շահեն Շահինյանը ևս դիմել է Հայաստանի կառավարության հիմքընդունած քարտեզը ու այլ մանրամասներ ճշտելու համար, բայց դեռ պատասխան չի ստացել։ Սակայն ունեցած տեղեկությունը համադրելով մասնագետը հաստատում է. Տավուշում կորցնում ենք ռազմավարական առաջնահերթության հատվածներ։ Իհարկե կորցնում ենք, քանի որ օրինակ այսպես կոչված Խերիմլի բնակավայրի հատվածում մեր դիրքերը գետի երկայնքով էին կառուցված և առավելագույնս Կիրանցից հեռու էին ադրբեջանական դիրքերից։ Հիմա հարցը գնալու է դեպի մի քանի մետր, որ ադրբեջանական դիրքերը այս սահմանապահ ուղեկալները թեկուզ տեղակայվելու են մի քանի մետր գյուղից հեռավորության վրա։ Իրանցի հատվածում և Ոսկեպարի հատվածում մեր դիրքապանները հետ են քաշվել, բայց օրինակ եթե գնայինք այս նույն տրամաբանությամբ, ապա Բերքաբերի հատվածում մեր զորքը պետք է առաջ գնեն, բայց նմանատիպ տեղեկացում մենք չունենք։ Քարտեզագիրն ասում է, այսպես ասած, վերարտադրված սահմանն ավելի լավ պատկերացնելու ու քարտեզի վրա պատկերավոր տեսնելու համար տեղեկության պակաս ու բազմաթիվ հարցականներ են մնում։ Ինչ իրավական հիմքով իրականացվում այս սահմանազատման աշխատանքները, կոնկրետ որ քարտեզներն են կիրառվում և այդ քարտեզները հասանելի չեն անկախ հետազոտողներին, հասանելի չեն արդեն սահմանազատված հատվածների հստակ տեղադիրքը, այսինքն մենք չենք կարող իդենտիֆիկացնել որտեղ են տեղադրվել այդ սյուները։ Խոսքը գնում է ճշգրիտ իդենտիֆիկացիայի մասին, մի քանի 100 մետր կամ 1000 մետր ճշտությամբ կարող ենք որոշել, որ ես ինչ հատվածում եմ, բայց հստակ, որպեսզի հասկանանք, օրինակ, քանի քառակուսի մետրի մասն է գնում խոսքը, որ քանի քառակուսի մետրը փոխանցվել ադրբեջանին, ինչքան ենք մենք ստացել, այդ տեղեկատվությունը հրապարակված չէ։ Հստակ չէ նաև, թե սահմանի որ հատվածն է հաջորդը ու ինչ իրավական հիմքեր կդրվեն սեղանին այդ փուլում սահմանային ճշգրտումներ իրականացնելիս, և այնուամենայնիվ, արդյոք Ադրբեջանն իրապես հակված է խաղաղության։ Թուրքագետ Նելի Մինասյանն ասում է, թուրք-ադրբեջանական խոսույթը ներքին լսարանի համար այլ է, միջազգային հանրության համար այլ։ Օրինակ, տեսեք, վերջին Տավուշի սահմանազատման հետ կապված, իրենք դա ներքին լսարանում ներկայացնում էին որպես իբր հաղթանակ և այսպիսի ինչ-որ ենթատեքստերով, բայց արտաքին աշխարհի հետ կապված կոնկրետ նշում էին, որ դա ստեցյան խորհրդային Ադրբեջանի տարածք է և սահմանազատման արդյունքում կողմերը ճշտել են իրենց սահմանները։ Որքան հնարավոր է խաղաղություն կնքել Ադրբեջանի հետ, նույնքան է նաև հավանականությունը, որ վիճակը կարող է ապակայունանալ, նկատում է փորձագետը։ Ադրբեջանի ձգտումներն այս առումով հասկանալու համար քաղաքական հայտարարություններից զատ պետք է տեսնել, թե ինչ տեղի կունենա սահմանազատման երկրորդ փուլում, եթե դա իհարկե լինի։ Ըստ էության սահմանազատման հետագա գործընթացը մեզ արդեն ավելի հստակ այսպես տեղեկա հնարավորություն կտա, որպեսզի մենք գնահատենք այդ ձեր ասած խաղաղության ու պատերազմի հնարավորությունները։ Եթե առաջիկայում մենք տեսնենք, որ սահմանազատումը շարունակվի նաև այլ հատվածներում, ես այստեղ հատկապես կնշեմ Վայոց, Ձոր կամ Սյունիք, ապա մենք ըստ էության դեպի խաղաղության գնալու հնարավորությունները ավելի բարձր կլինեն։ Սահմանազատում, սահմանագծում անելն իհարկե անհրաժեշտ է, ասում են փորձագետները, միաժամանակ չմոռանալով նաև ընդգծել ու հիշեցնել, որ հայ-ադրբեջանական այս գործընթացում իրավական հիմքը խախտված է։ ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերի խորհրդական Ջեյք Սալիվանը զրուցել է Թուրքիայի նախագահի առաջին քաղաքականության և անվտանգության հարցերի գլխավոր խորհրդական Աքիվ Չագաթայ Քլչի հետ, ի թիվս այլնի քննարկելով հայ-ադրբեջանական կարգավորումը։ Ինչպես նշվում է Սպիտակտան հաղորդագրությունում, կողմերն ընդգծել են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կարևորությունը։ Հայաստանը պատասխանել է խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ Ադրբեջանի վերջին առաջարկներին ուղարկելով լրամշակված 9-րդ խմբագրությունը։ Հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը, նշելով, որ ստացել են նոր նախագիծը։ Ավելի քիչ հարցեր են բաց մնում, որոշ կետերով դրական դինամիկա կա։ Բայրամովը նաև հայտարարել է, որ Ադրբեջանի սահմանադրությունը և այլ օրենսդրական ակտերը տարածքային պահանջներ չեն պարունակում հարևանպետությունների և Հայաստանի նկատմամբ։ Ահլի հայքը, որ ոչ մի հայ էլ պանդող չլինի։
Ոստիկանական ուժերը այս անգամ մի քանի շարքով պատեին կազմել քնչական կոմիտեի շենքի դիմաց։ Արաբկիրի Սուրբ Խաչ եկեղեցու Բաքից դեպի այդ կողմեր գալիս Տավուշը անուն հայրենիքի շարժումը։ Ըստ Բագրատ Գալստանյանի, իրենք պահանջներ ունեն ներկայացնելու քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանին։ Փորձելու են նաև հասկանալ, արդյոք կոմիտեն գործում է միայն քաղաքացիների դեմ, թե նաև գործողությունները կատարում բռնություն գործադրած ոստիկաններին պատժելու ուղղությամբ։ Երթին մասնակցող պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը, հայտնեց, որ տեսակցել է նախորդային արտգործնախարարության շենքի մոտից բերման ենթարկված 28 քաղաքացիներին և նկատել, որ գրեթե բոլորն ունեն մարմնական վնասվածքներ։ Առավել վայրագ եմ այդ գործողությունները գնահատում։ Ես ինքս տարբեր տարիներին շատ ինտենսիվ ձևով այցելել եմ կալանավայրեր, ոստիկանական բաժիններ կամ ձերբակալման վայրեր, բայց նմանատիպ իրավիճակ ես որևէ դեպքում չեմ տեսել, որովհետև գրեթե բոլորը ունեն վնասվածքներ։ Նույնը փաստեց նաև բողոքի ակցիաներից մեկի ժամանակ վնասվածք ստացած ապա բերման ենթարկված հոգևորականը։ Հասնելով քնչական կոմիտեի ակցիայի մասնակիցները ծափահարություններով ողջունեցին ոստիկաններին, ապա հայտնեցին պահանջը՝ հանդիպում Քարամյանի կամ կոմիտեից որևէ այլ ներկայացուցիչի հետ։ Կարեն Գևորգյան, բռնել ոտքը ջարդել են մարդուն, վեցը տեղով երկաթը մտցրել, խնդում ես պարոն Խուտինյան, խնդալու ժամանակը կգա դեռ, ինչի վրա ուզում ես խնդա կապ չունի, ասում եմ այն ինչ որ կա ձեր մասին հետո, ձեր մասին հետո, դե հիշա, դո իմ մասին վայ հակամն է դիմաց, կարծա։ Շարժման անդամները շղթաներով ու հայլիներով ակցիա իրականացրեցին քնչական կոմիտեից պահանջելով ազատ արձակել ԱԳՆ շենքի մոտից բերման ենթարկված ապա ձերբակալված կողմնակիցներին։ Ապա Բաքրաց Սրբազանը կոչ արեց շարժման սատարող քաղաքական ուժերին հստակ գործողություններով ցույց տալ իրենց համերաշխությունը, ճանապարհներ փակել, արձագանքել ոստիկանության գործողություններին և ապօրինություններին, ցուցարարների ձայնը լսելի դարձնել միջազգային կառույցներին։ Շարժման առաջնորդը չբացառեց, որ անհրաժեշտության դեպքում կքննարկեն ընդդիմադիր ուժերի մանդատները վայր դնելու հարցը։ Պետք է գնալ միասնական մեկ հարկային համակարգի, հայտարարել է Նիկոլ Փաշինյանը հարկային քաղաքականությանը վերաբերող խորհրդակցության ընթացքում։ Նիկոլ Փաշինյանի խոսքով Հայաստանում շրջանառության հարկից պետք է ընդհանրապես հրաժարվել, քանի որ այն դեֆորմացնում է տնտեսությունը։ Հարկային համակարգը ստեղծում է տնտեսական անառողջ միջավայր։ Ըստ Հայաստանի վարչապետի, միասնական մեկ հարկային համակարգի անցումն էլ պետք է իրագործել փուլային տրամաբանությամբ։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը ԱՊՀ երկրներին և Ռուսաստանի Դաշնության մյուս տնտեսական գործընկերներին կոչ է արել միանալ ԵԱՏՄ-ի շրջանակում ստեղծված վերազգային կարգավորման մեխանիզմներին։ Միշուստինը հայտնել է, որ 10 տարվա ընթացքում ԵԱՏՄ-ում կառուցվել է կարգավորման եզակի վերազգային համակարգ, որը սահմանում է միության երկրների տարածք մուտք գործող ապրանքների նկատմամբ պահանջների միասնականությունը։ Նման մեխանիզմները պետք է զարգացնել և ներգրավել ԱՊՀ-ի մասնակիցներին և այլ երկրների, որոնց հետ մեր տնտեսական կապերը հատկապես ուժեղ են։ Դա մեզ թույլ կտա արդյունավետ կերպով օգտագործելով արդեն ստուգված գործիքակազմը նվազեցնել արգելքները արտադրողների համար։ ԵԱՏՄ-ի երկրների միջև խնդիր է դրված համաձայնեցնել մաքսային տարածման միասնական համակարգի մասին միջազգային պայմանագիրը, որպեսզի մյուս պետությունները կարողանան միանալ արդեն ձևավորված միութենական համակարգին։ Դա կհեշտացնի ապրանքանիշի փոխադրումը, հնարավորություն կտա կիրառել ընդհանուր տարածքի հայտարարագիր, բեռներին հետևել նավիգացիոն կապարակնիկների օգտագործմամբ, երաշխավորել մաքսային վճարների մուծումը։ Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկն էլ անդրադառնալով ԵԱՏՄ զարգացման ինստիտուտներին հայտնել է, թե դրանք կարևոր նախագծեր են իրականացնում Հարավային Կովկասում և Կենտրոնական Ասիայում։ Օվերչուկն հայտնել է, որ այդ ինստիտուտները ներառում են էներգետիկայի և ենթակառուցվածքների ոլորտներում խոշոր ներդրումային ծրագրեր, որոնք իրականացնում են Եվրասիական Զարգացման Բանկը և Կայունացման Զարգացման Եվրասիական Հիմնադրամը։ Ուշադրություն եմ հրավիրում կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամի կողմից Քաջարանի թունելի կառուցման նախագծի մասնակցի ֆինանսավորման վրա։ Այս նախագիծը խաղաղության խաչմերուկ նախաձեռնության կարևոր մասն է, որի նպատակն է ապահովել Իրանի կապը Սևծովի և Ռուսաստանի հետ Հայաստանի և Վրաստանի միջոցով։ Կայունացման և զարգացման Եվրասիական հիմնադրամը մասնակցում է Քաջարանի մոտ 7 կիլոմետրանոց թունելի կառուցմանը և ֆինանսավորում է Երևան Երաս Գորիս Մեղրի Հայաստանի սահմանի Մայրուղու վերակառուցման նախագիծը։
Վլադիմիր Պուտինը, անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուին նշանակել է պաշտպանական արդյունաբերական համալիրի զարգացման աշխատանքների համակարգող, քանի որ հարցերը շատ են, պետք է հաշվի առնել արտադրության շահութաբերությունը, ապահովել համապատասխան տեխնիկայի մուտքը պաշտպանության նախարարություն։ Այստեղ անհրաժեշտ է այս ամբողջ աշխատանքի այդպիսի անկախ համակարգող, որն էլ կլինի անվտանգության խորհրդի քարտուղարը, նշել է Պուտինը։ Ռուսաստանը և Չինաստանը անցկացրել են և շարունակելու են անցկացնել համատեղ զորավարություններ։ Սանկտ-Պետերբուրգում ընթացող միջազգային տնտեսական համաժողովի շրջանակում համաշխարհային լրատվական գործակալությունների ղեկավարների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Ռուսաստանի նախագահը. Բացի տնտեսության և փոխադարձ անվտանգության ապահովման հարցերից մենք նաև վարժանքներ ենք անցկացնում և դա կանենք ապագայում, այդ թվում զորավարժություններ։ Աշխատանքներ են ընթանում ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում։ Վստահեցնում եմ, այդ առումով Ռուսաստանը շատ բան ունի առաջարկելու Չինաստանի ժողովրդական հանրապետությանը։ Պուտինի դիտարկմամբ միջազգային ասպարեզում Պեկինի և Մոսկվայի փոխգործակցությունը զսպող գործոն է և կայունության երաշխավոր։ Իսկ թե ինչ արդյունք կարձանագրվի Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններում, Ռուսաստանի համար մեկ է։ Մեծ հաշվով մեզ համար միևնույն է։ Մեզ համար միևնույն է, քանի որ և պարոն Թրամփը։ Փաստը մնում է այն, որ նա լինելով նախագահ սկսել էր ինչ-որ զանգվածային պատժամիջոցներ սահմանել Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Միևնույն է, ընտրություններից հետո Վաշինգտոնի և Մոսկվայի հարաբերություններում որևէ լուրջ փոփոխություն տեղի չի ունենա։ Ամեն դեպքում, ըստ Կրեմլիի առաջնորդի, Միացյալ Նահանգները Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն կհանդուրժի ևս 1 տարի, մինչև 2025 թվականի գարուն, իսկ հետո կփոխարի նրան։ Վկայաբերվող պատճառը Ուկրաինայի զինված ուժերի մեծաթիվ կորուստներն են։ Կարծում եմ, որ ԱՄՆ վարչակազմը կստիպի Ուկրաինայի ներկայիս ղեկավարությանը կայացնել այս որոշումները, իջեցնել մոբիլիզացիոն տարիքը մինչև 18 տարեկան։ Սա հեշտ պատմություն չէ, օրենքը պետք է ընդունվի և որոշակի քայլեր ձեռնարկվեն։ Հիմա 2024 թվականի հունիսն է, այս ամենն անելու համար ինձ թվում է պետք է 1 տարի, մինչև գարուն, մինչև առնվազն հաջորդ տարվա սկիզբը նրան կհանդուրժեն, երբ նա ամեն ինչ անի, կասեն ցտեսություն։ Ռուսաստանի Դաշնության նախագահ հայ-ռուսական հարաբերությունների վերաբերյալ ոչինչ չի ասել։ Դրան հակառակ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ Ադրբեջանի հետ հարաբերությունները զարգանում են հուսալի, պրագմատիկ, բնականոն հունով ու մեծ հաջողությամբ։ Իր արևելյան սահմանն ամրապնդելու ՆԱՏՕ-ի վերջին քայլն ուղղված է Ռուսաստանի զսպելուն, հայտարարել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը, հավելելով, որ Մոսկվան պետք է հստակ գիտակցի, որ Դաշինքը պատրաստ կլինի պաշտպանել իրեն անհրաժեշտության դեպքում, հայտնում է Ռոյթերսը։ Եվ քանի որ Ռուսաստանի կողմից սպառնալիքը պահպանվելու է, մենք և մյուս դաշնակիցները անցյալ տարի որոշեցինք լրացուցիչ ստորաբաժանումներ տեղակայել Բալթյան երկրներում և ապագայում այնտեղ մշտական հիմունքով ամբողջական բրիգադ տեղակայել, ասել է Շոլցը։ Կոնդի վերակառուցման աշխատանքների երկարաձգում նան տրամաբանական է հերթական գործակարգավարականին արձանագրեց քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Հիշեցրեց, այն դեռ 2021-ին էր մեկնարկել։ Անվերջ ձգձգումներին պետք է վերջ տալ ու մտնել գործնական փուլ, շեշտեց քաղաքապետը։ Գոնե մենք կարող ենք ունենալ, այսպես ասած, հավանական հաղթողներին, խնդրենք մեր գործընկերներին որոշակի ինֆորմացիա տրամադրեն, որ կարողանանք սկսել աշխատել նախագծի վրա, ներդրողներին փորձել ներգրավել, որովհետև ժամանակը գնում է, այդ անվերջ չի։ Ըստ պատասխանատուի, խնդիրը մրցութային փուլն է, մասսայականություն ապահովելու առաջարկներ ստանալու խնդիր կա։ Ավինյանն էլ առաջարկեց բացելերացնել միջազգային գործընկերների միջոցով։ Փորձենք հնարավորինս մեծ մասսայականություն ապահովելու հարցը առաջ քաշել, որովհետև դա չափազանց կարևոր է, հատկապես միջազգային մրցույթների ժամանակ, գոնե դիմելիություն և այսինքն թեկնածուներ ներգրավելու և այլ հարցերը, դա շատ լավ ընդունված պրակտիկա է միջազգային ասպարեզում նույնպես։ Եթե ստանում ենք առաջարկ, շատ ուրախ ենք, մեծ հաճույքով բոլոր գործընկերների հետ այդ առաջարկով կխոսենք։ Եթե չենք ստանում առաջարկ, միգուցե գործընկերներին արդեն միջազգային տարբեր, այսպես ասած, developer-ական ընկերություններին կխնդրենք իրենք տան առաջարկ։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստում անդրադարձ եղավ նաև Սուրմալու առևտրի կենտրոնին հարակից տարածքում մետրոյի նոր կայարանի կառուցման ծրագրին։ Դիտարկմանը թե առաջնորդ մենք այն տրամաբանությամբ, որ պետ բյուջեից գումարներ են նախատեսված, Տիգրան Ավինյանն արձագանքել է, թե պետ բյուջեի միջոցներից օգտվել չեն ուզում։ Պետական բյուջեով գումարներ ունենք նախատեսված։ Խնդրում եմ, մի րոպե։
պետական բյուջեով չենք ուզում, ուզում ենք մեր ֆինանսավորմամբ ու խնդրում եմ շուտ անենք։ Աչափնյա կայարանի կառուցման նախագծային աշխատանքների մասին Ավինյանը հանձնարարականներ տվեց պատասխանատուին։ Երբ ենք ստանում պարզ փորձաքնությունը, երբ ենք ստանում համալիր փորձաքնությունը, երբ ենք դնում պոտենցիալ մրցույթի, պատկերացրեք, տենց բան ենք, առանց ֆինանսական միջոցների ենք դնում։ Այս բոլոր պրոցեսների մեջ ժամանակացույց սարքեք ու հաջորդ նիստին ներկայացրեք։ Եվ կենդանաբանական այգում մի փիղ կա, որի պահման պայմանների մասին Ավինյանը ահազանգ էր ստացել բնապահպաններից։ Ավինյանը հանձնարարեց լավ նայել կենդանուն, հետևել, հսկել պարբերաբար։ Թոքաբանության ազգային ինստիտուտի կազմակերպաիրավական ձևը փոփոխվել է, այն հիմա հանդես է գալիս որպես իրավաբանական անձ և պաշտոնի վերականգնման անհնարինություն կա։ Այս մասին լրագրողների հետ ճեպազրույցում ասել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, պատասխանելով հարցին, թե ինչու Թոքաբանության ազգային կենտրոնի տնօրենի պաշտոնում չի վերականգնվել Արտակ Մանուկյանը, երբ կա դատարանի որոշում։ Մանուկյանին, սակայն, վճարվել է հարկադիր պարապուրդի ամբողջ գումարը։ Սրա հետ կապված Ավանեսյանն ասաց, որ հարկադիր պարապուրդի գումարի վճարելը որևէ կապ չունի իր ասած փոփոխության հետ։ Բոլոր հարցերի ավելի մանրամասն հետ կապված, եթե ունեք հարցեր, դիմեք գրավոր կպատասխանեմ։ Հատուկ է կատարվել այդ փոփոխությունը, որ հետո այդ մարդը չվերականգնվի աշխատանքին։ Մենք որևէ հատուկ բան չենք անում, այլ մեր բոլոր առողջապահական կազմակերպությունները փորձում ենք բերել նույնական իրավական կազմակերպաիրավական ֆորմատի։ Թոքաբանության ազգային ինստիտուտը որևէ բանով, օրինակ, չի տարբերվում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից, որը հանդիսանում է Փակ Վաշնի տիրական ընկերություն կամ մեր ենթակայության տակ գտնվող այլ հակասություն չի առաջանում ձեր հետ։ Հայաստանը շուտով մուտք կգործի Skill India սերտիֆիկացված աշխատողների բազա։ Սա նշանակում է, որ ազգությամբ հնդիկ աշխատանքային միգրանտներին բարձելու համար Հայաստանի գործատուները ստիպված են լինելու օգտվել տվյալների խոշոր բազայից։ Պետք է մուտք գործեն այդ հարթակ, ընտրեն հնդիկ աշխատակիցներին և նրանց հետ աշխատանքային պայմանագրեր կնքեն։ Այնտեղ հստակ նշված է նաև, թե տվյալ միգրանտը մասնագիտական ինչ հմտությունների է տիրապետում։ Կարող են ինքնուրույն ընտրություն կատարել կամ պատվիրակել տվյալ կազմակերպությանը, տվյալ կառույցը արդեն պատասխանատու համապատասխան որակավորում ունեցող աշխատողներ ընտրելու, իրավական հիմքերը բոլորը ապահովելու, և մեր համար այն խնդիրը կլուծենք, որ կունենանք կանոնակարգված օրենքի շրջանակում արդեն Հայաստանի աշխատաշուկան այլ երկրներից աշխատողներ։ Ըստ այդ բազայի, Հնդկաստանն արտերկիր է ուղարկում տարեկան շուրջ 60 միլիոն աշխատանքային միգրանտ։ Ըստ նախարարի, սա թույլ կտակարգավորել Հնդկաստանից աշխատանքային միգրանտների հրավերը։ Գերատեսչության ներկայացուցիչները արդեն հանդիպել են Հնդկաստանի դեսպանի և Հնդկաստանի պատասխանատու գերատեսչությունների ներկայացուցիչների հետ։ Նախատեսում են առաջիկայում համաձայնագիր կնքել, որի համաձայն բիզնեսը կկարողանա օգտվել այդ տվյալների բազայից, աշխատակիցները ընտրել և նրանց հրավեր ուղարկել։ Իսկ մինչև այդ քաղաքացիների Հայաստան ժամանելը, նրանց մասին տվյալները կստուգվեն պետական անվտանգության մարմինների կողմից։ Հայաստանի հարավային տարածքում աշխատող որևէ քաղաքացի կապ չունի իր ազգությամբ կամ քաղաքացիությամբ, ինքը պետք է պաշտպանված լինի օրենքով։ Այդ գաղափարը իրագործումն ուղղված։ Ապօրինի միգրանտները միշտ խոցելի են։ Նրանք հեշտությամբ կարող են դառնալ տրաֆիկինգի զոհ։ Հիշեցնում է միգրանտների փորձագետ Տաթևիկ Բեժանյանն ու հավելում. Հնդկաստանից տասնյակ հազարավոր քաղաքացիների հոսքը պայմանավորված է վիզային ռեժիմի փոփոխությամբ։ Նախկինում Հնդկաստանի քաղաքացիները պետք է ստանային հրավեր և 21 օր էր վիզայի տևողությունը, հիմա էլեկտրոնային վիզա է, իրենք էլեկտրոնային լրացնում են, էլեկտրոնային վիզան Հայաստանի Հանրապետության կողմից տրամադրվում է 120 օր ժամկետով, բայց որպեսզի կարողանան նաև օրինական բնակվել, պետք է ունենան կացության կարգավիճակ։ Ի դեպ, ըստ միգրացիա և քաղաքացիության ծառայության տվյալների, այս տարվա 3 ամիսներին Հայաստան է եկել Հնդկաստանի 12,646 քաղաքացի։ Նույն ժամանակահատվածում աշխատանքային գործունեության հիմքով կացության կարգավիճակ ստանալու 673 դիմում է ներկայացվել, բավարարվել 28.8%-ը։ Ի դեպ, 2023 թվականի նույն ժամանակահատվածում Հնդկաստանից Հայաստան է ժամանել կրկնակի քիչ՝ 6,853 մարդ։ Հանրապետության ամբողջ տարածքում հունիսին տեղումների քանակը սպասվում է նորմայից ավելին, իսկ օդի ջերմաստիճանը կլինի նորմայի սահմաններում, մամուլի ասիլուսում ասել է Գագիկ Սուրենյանը։ Երբ ասում ենք, որ սպասվում են նորմայից ավելի տեղումներ, դա չի նշանակում, որ հանրապետությունում տեղալու են այնպիսի անձրևներ, ինչպիսին եղան մայիսին։ Իհարկե, հանրապետության հյուսիսային շրջաներում առատ տեղումներ կլինեն, բայց ոչ այն հաճախականությամբ ու ինտենսիվությամբ, ինչը մենք ունեցանք մայիս ամսվա ընթացքում, ասել է Գագիկ Սուրենյանը։ Հունիս ամսվա տեղումների քանակի նորմաները մայիսի համեմատ մոտ 50-ից 60%-ով փոքրանում են,
դա չի նշանակում, երբ որ մենք ասում ենք սպասվում է նորմալից ավել տեղումներ, որ հանրապետությունում տեղալու են այնպիսի անձրևներ, ինչպիսին եղան մայիս ամսին.